չգիտենք հիմա այս պահին ինչ անենք։ Այս վիճակն է, չորացած, ան, խնդրեմ։ Հենա, բերում ա։ Ո՞վ բերի, էլ բեր գուգո։ Էսի ախպեր, ո՞ր մի գործարանի տերը։ Ոչ մեկ, վաղը միսոր, էսի տարան գործարանի գործարան տերը չընդունես, պիտի Խնդիրն այդ ջրի հարցն է, որ շատ անլուծելի հարց է դառը մեր համար։ Դուք էլ եք այս տարի մեկ անգամ ջրել։ Հա, մի անգամ, բոլորս ենք մի անգամ ջրել, նես մարդ չկա ստից, որ 2-3 անգամ ջրացել է, ասենք հա։ Սաղի սայգիները նույն վիճակն է, տարբերություն չկա, գոգոնա, գորոնա, ես եմ, ես ոպնա, ոչ մեկ, նույն է, սաղը սեմ նույն։ Եթե էսի չլնի, թողնեն գյուղից է թանք, մնում ենք ստի։ Ենթալու ենք, ի՞նչ անենք։ Սամանի պերան, սամանի պերան։